Ակամա այս սին հողին կաղալող թեթևակի, նա իր քայլվածքով սրտարուչ կարծրի կամ համաչար։ Գնում է փոքրիչ առաջ ընկնելով արագաշար, իր ընկերուհուց, տարեմեծիկ պատանյակից։ Ազատությունն է հմայում ձգում մի շնչահեղձ անմեղարատի, որ թև է տալիս խանդավառում։ Գուցե ճշմարիտն այն է, որ դյուրին մի կարահում նրա քայլվածքում ուզում է պահ կալ ու հապաղել, և հենց այն մասին, որ եղանակը գարնանա մետ, կամարեղ նաշի նախամայր մեսոս մեզ սպասող, և պիճակված է, որ սամնավորվի դարհավետ։ Եվ երկրորդը, կամ խոնավ հովին հարազատ կանայք, որոնց թակում, ոտնաձայն անգամ հեկեկոցնել է արձատանքում։ Կոչված են նրանք ճամփել հարություն արածներին և առաջինը ողջունել բոլոր մեռածներին։ Ամենալին է նրանցից քնշանք սպասել անգամ, ինչպես նրանցից բաժանվելն է դեր մեր ուժերից, այսօր հրեշտակ, վաղը իրմատան մի որդ նորից, իսկ մյուս օրը մի ուրվա պատկեր անմեկնելի։ Անմատչելի է այն, ինչ քայլվածք է սովորական, ծաղիկներն անմահ, երկինքը մի է ամբողջական, և խոստում է սոսկ այն ամենը, ինչ պետք է լինի։ Հաջորդը, ուրախություն քեզ, Պերսու իմ զույգ կապերից մի քիչ արև ու մի քիչ էլ մեղր, որ Պերսեփոնեի մեղուներն են մեզ պատվիրել, կարող եմ նորից կրել։ Ուրախություն քեզ, Պերսու իմ զույգ կապերից մի քիչ արև ու մի քիչ էլ մեղր, որ Պերսեփոնեի մեղուներն են մեզ պատվիրել։ Չի արձակվի չկապված նավակը, չի լսվի ձայնը մորթեպած վերներում, անհնար է հաղթահարել սարսափը թափ։ Մեզ մնում են միայն համբույրները բրդոտ, որպես մեղվածակեր, որ մեռանում են փեթակից դուրս թռչելով։ Նրանք բզում են գիշերվա թափանցիկ թաղուտում, նրանց հայրենիքը տայգետով տարածված օնտալն է թավ։ Նրանց կերակուրն են ժամանակը, մեռախոտը, դաղցը, ուրախություն քեզ, Պերսու իմ վայրի ընձան, չոր ու խղճուկ մանյակ այս մեռած մեղուներից, որ արևի են վերածել մեղը։ Հաջորդը, սա մի առհասարակ ֆանտաստիկ բանաստեղծություն է Վաղ Շրջանի, Մանգստամի, որի մասին այս բանաստեղծությունը վերլուծում է ավերին ցերը մի հրաշալի վերլուծություն, այս փոքրիկ մի կանիք երկու քառատովից բաղկացած բանաստեղծություն։ Բայց հիմա կարդամ լսեք։ Այսինքն սա ստերիթյան սիրո պոեզիա է, թե չէ, ես չգիտեմ, հետ տեսք ասելով ինքը մի երկնային էակ կնոջ ես իմ մի պելի տեսքա, տեսքն է տեսել, թե խոսում է մի ուրիշ տեսքի մասին, Աստծո մասին, որովհետև Աստծոանը չի կարելի ասել։ Եվ բանաստեղծությունը լսեք կհասկանաք։ Նա ասում է Տեր Աստված, բայց դա բացականչություն է, սովորական բացականչություն, որ ասում է Տեր Աստված ես, ինչ է տարքիր բանը, բայց Աստծո անունը վսույ է, չի կարելի Աստծո անունը տալ։ Եվ դրանից հետո թե ինչ է կատարում, արդեն կատարում է, ինչ ասեմ, կատարում է Աստվածաշնչյան ինչ-որ իրադարձություն, այսքան սա գալիս է, հասնում է Աստվածաշնչյան իրադարձություն։ Տեսքը տանջող, անորոշ էր այնպես, չհասցրի ուժում զանազանել, Տեր Աստված, սխալմամբ ասացի ես, չուզելով խոսքն այդ արտասանել։ Աստծո անունը քանց հսկա հավքն է թևում, կրծքիս միջից դուրս ծարավ ու գնաց, մարախովը թանձացավ առջևում, ետևում միտատար շատ եմ սիրում ես բանաստեղծությունը ռուսեր են, իդեպ Մանդելստամ, ես վատ չեմ թարգմանել ասեմ, բայց Մանդելստամ, երբեմն որ կարոտում եմ Մանդելստամին,
Բնականաբար ռուսերն այսքան բնագիրն են պարտում։ Վերջի տասամ, «Բիլիցի պուստոյ տուման կլուբիցը» ի պուստայատել է պրպազոտի։ Լավ, ասնենք առաջ։ Վիճակված է ուսերիտ կարմրատակել մտրակից, կարմրատակել մտրակից, այլվել ցրտից ու հոգից։ Ծանր արդուկ բարձրացնել թատիկներիդ մանկական, թատիկներիդ մանկական, պարակ ուսերիտ օղակ։ Կնքուս ոտքերդ բոբիկ ապակու մեջ են վազում, ապակու մեջ են վազում ու արյունոտ ավազում։ Ես քեզ համար մի սև մոմ, որի բոցը աղոտ է, որի բոցը աղոտ է, ու չեմ զորում աղոտ է։ Ես մի մեռած աղջկա է նվիրված։ Լսված բան է մեռած կնոջը որ կասել, նախորդացման զորության մեջ է համար։ Նրան պիտի կանքը տաներ ու տարասեր, բրնի տաներ, ուտում էր շոգ շիմի տանք։ Գերդ հանքերի ծիզերնակներ գանդոր ու լույց, ինձ եմ թեղում թողած շիրի մուտակաղ, հաղորդելու, որ հոգնեցին են պարկելուց Ստոկհոլմյան անկողնի մեջ իրենց պաղ։ Նա հապապիկ ջութակով էր, պապը թպարտ։ Լարատեղը քո պարանոցն էր ճկուն, բացվում էին քո ծաղկաթերթ շուրթերը ալ իտալակեր մի ռուսությամբ ձեկ-ձեկում։ Ով դու արջուկ, ով դու մինյոն, ով մարդապույս, պահպանում եմ ծանր հուշը թարաճում, աղաց քարեր, ձյուն ծմեր վակասկի բանդույս, և փոստայի եղջերվա փողը սարճում։